Բարև ձեզ, այս թվարկման ընթացքում կխոսեմ Ամունդի-ԱԿԲԱ-ի կողմից կառավարվող կենսատոշակային ֆոնդերի մասին եւ թե տնտեսական զարգացումներն ինչպիսի ազդեցություն են ունեցել կենսատոշակային ֆոնդերի վրա այս տարվա երկրորդ ամսյակի ընթացքում։ Այս տարվա հունիսի վերջի դրությամբ Ամունդի-ԱԿԲԱ-ի կողմից կառավարվող 3 կենսատոշակային ֆոնդերի մեծությունը հատեց 212 միլիարդ դրամի շեմը, միայն երկրորդ դրամիսակի ընթացքում աճելով ավելի քան 8 միլիարդ դրամով։ Իսկ 3 ֆոնդերի միջին տարեկան եկամտաբերությունը կազմեց 8.4-ից 9.5% կախված ֆոնդի տեսակից։ Այդ 212 միլիարդ դրամի հիմնական մասը 68% ներդրված է Հայաստանում, մասնավորապես 34% ներդրված է Հայաստանի Հանրապետության կողմից թվարկված պետական պարտատոմսերում, ավելի քան 9% ներդրված է Հայաստանյան տարբեր մասնավոր ընկերությունների կողմից թվարկված կորպորատիվ պարտատոմսերում, 25% ավաններում եւ մի փոքր մաս Եվրոմիություն Հայաստան ՓՄՁ ֆոնդում։ Նշեմ, որ մեր կենսատոշակային ֆոնդերի ներդրումը այս ֆոնդում դեռևս փոքր է, սակայն այն կարևոր է, քանի որ ներդրումները իրականացնում Հայաստանում իրական հատվածում գործունեություն ցավալող տարբեր ընկերությունների կապիտալում, ստեղծելով նոր աշխատատեղ։ Նշեմ, որ հայաստանյան որոշակի ներդրումներ, մասնավորապես պետական պարտատոմսերը, բացասական ազդեցություն են ունեցել ֆոնդի ընդհանուր եկամտաբերության վրա այս տարվա երկրորդ տրիմեստրի ընթացքում, պայմանավորված գնաճի բարձր մակարդակով։ Գնաճի ընթացիկ միտումը կազմել է հունիս ամսվա տվյալներով 6.5%, պայմանավորված և ներքին և արտաքին գործոններով, մասնավորապես ներքին սպառման արագ վերականգնումը և միջազգային ապրանքային և հումքային շուկաներից եկող գնաճային ճնշումները։ Այժմ խոսեմ մեր ֆոնդերի արտասահմանյան ներդրումների մասին, որոնք կազմում են ընդհանուր ակտիվների 32%, դրանց հիմնական մասը 20% ակտիվների ներդրված է արտասահմանյան բաժնետոմսերում, որոնք առանցքային նշանակություն ունեն Ամունդի-ԱԿԲԱ-ի կողմից կառավարվող ֆոնդերի ներդրումների մեջ և եղել են երկրորդ եռամսյակում ֆոնդերի եկամտաբերության հիմնական շարժիչ ուժը։ Ամունդի-ԱԿԲԱ-ի կողմից կառավարվող ֆոնդերը, հատկապես հավասարակշռված և պահպանողականը, որոնք ներդրում ունեն բաժնետոմսերում, ունեցել են նաև դրական եկամտաբերություն, որն ավելի քան ծածկել է այն բացասական ազդեցությունը, որ ֆոնդերը կրել են հայաստանյան ներդրումներից և ազգային արժույթի դրամի արժևորումից։ Այդ ներդրումներն իրականացված են բազմաթիվ ընկերություններում, որոնք գործունեություն են ծավալում աշխարհի տարբեր երկրներում, տարբեր աշխարհամասերում։ Բաժնետոմսերի եկամտաբերությունը նախ և առաջ պայմանավորված է երկրորդ դրամսյակում համաշխարհային տնտեսության արագ վերականգնմամբ, պայմանավորված կենտրոնական բանկերի տնտեսություններին ցուցաբերվող օժանդակությամբ և բարձր գնաճի քարտեժանկետ սպասումներով։ Արտասահմանյան ներդրումների հաջորդ խումբը պարտքային գործիքներն են, որոնք կազմում են մեր կենսատոշակային ֆոնդերի ընդհանուր ակտիվների 10%-ը և որոնք ուղղակիորեն և անուղղակիորեն ներդրված են տարբեր պետությունների, միջազգային կազմակերպությունների և բազմաթիվ ընկերությունների կողմից թվարկված պարտատոմսերում։ Նշեմ, որ ներդրումների այս խումբը ևս դրական ազդեցություն է ունեցել կենսատոշակային ֆոնդերի եկամտաբերության վրա։ Ամփոփելով այս թվարկումը ֆոնդերի եկամտաբերությամբ, նշեմ, որ չնայած կարճաժամկետ հատվածում մեր պահպանողական և հավասարակշռված ֆոնդերն ունեցել են դրական իսկ կայուն եկամտային ֆոնդը նույնիսկ բացասական արդյունք, այնուամենայնիվ դրանց ստեղծման բայց միջին տարեկան եկամտաբերությունները գտնվում են բավականին բարձր մակարդակում, տատանվելով 8.4-ից 9.5% միջակայքում։ Սա նշանակում է, որ կենսատոշակային ֆոնդերի եկամտաբերությունը անհրաժեշտ է դիտարկել երկարաժամկետ կտրվածքով, քանի որ դրանց կառավարման ռազմավարությունը ևս երկարաժամկետ է։ Անհրաժեշտ է կենտրոնանալ կենսատոշակային ֆոնդերի երկարաժամկետ եկամտաբերության ցուցանիշների վրա, քանի որ կարճաժամկետում եկամտաբերության տատանումները չեզոքանում են երկարաժամկետ կտրվածքով, որի մասին վկայում է հայաստանյան կենսատոշակային ֆոնդերի կառավարման մեր ավելի քան 7 տարվա պատմությունը։ Շնորհակալություն, կհանդիպենք հաջորդ հեռամսակում։